Նախ խնդրում եմ կնել կանակ ու կասեք ինչու են ձեզ հրավիրել ոստիկանություն և ինչ էին փորձում ճշտել ոստիկանները։ Հակոբ Ֆելիքսի Հարոյան, Հայաստանի Հանրապետության բնակիչ, քաղաքացի, կրարում էի կատարել սոցիալական ցանցում, այդպես պատճառով հրավիրել էին ոստիկանության բաժին որոշակի պարզաբանումների համար։ Առայժմ այսքանը կարող եմ ասել, ավելի հանգամանալից հետագա գործողությունները ցույց կտամ։ Գրառումը մեկնաբանության տեսքով էր թե ստատուսի։ Մեկնաբանության տեսքով էր։ Հասկացա։ Դուք փաստաբանն եք։ Կասեք, ինչ հիմքով էին հրավիրել քաղաքացուն, հա, ոստիկանություն, ինձ ցուցմունք էին ցանկանում ստանալ, ի վերջո խոսքի այստեղ սահմանափակման հետ խնդիր չունենք։ Ինչպես արդեն նշվեց, որոշակի գրառման հետ կապված էր նյութեր նախապատրաստում, դրա վերաբերյալ ցանկանում էին պարզաբանում ստանալ։ Տվյալ պահին որևէ պարզաբանում չենք ներկայացրել ոստիկանությանը, հետագայում եթե անհրաժեշտ համարենք, ապա կներկայացնենք։ Բնականաբար իհարկե խոսքի ազատության հետ կապված արդեն առնվազն, չգիտեմ, վերջին ամիսներին ինչ նշված հոդված է, այսինքն ծանր վիրավորանքը գրականացված է, կարծիքի արտահայտման ազատության սահմանափակումներ ակնհայտորեն կան և բնականաբար քաղաքացիները չեն կարողանում ազատորեն իրենց կարծիքը սոցիալական ցանցերում արտահայտել։ Այդ ասեք, ինչ խնդիր է դա հիմնականում, ինչ խնդրի առաջ են կանգնելը, որովհետև ըստ էության Հայաստանի Հանրապետության Սահմանադրության մեջ նշված է ու կետ կա, որտեղ գրված է, որ յուրաքանչյուր ոք իրավունք ունի ազատ կարծիքի արտահայտման ու տեղաշարժման իրավունք։ Ես հիշեցնեմ, որ նախկինում ինքնին վիրավորանք և զրպարտությունը գրականացված են եղել։ Սակայն 2000-ականներին մենք այդ պրակտիկայից հրաժարվել ենք, հաշվի առնելով նաև սահմանադրական համապատասխան դրույթները և ժողովրդավարական հասարակության համաունչ, որպեսզի քաղաքացիները կարողանան ազատ կերպով իրենց կարծիքը արտահայտել։ Սակայն, ինչպես տեսնում ենք, հիմա արդեն հակառակ ուղղությամբ են գնում, արդեն գրականացվում է նորից վիրավորանքը, ինչը առնվազն նորմալ չենք համարում։ Այդ ձեզ մի հարց ունեմ, շարունակելու եք գրառումներ կատարել Facebook-ում և քննադատել ըստ էության իշխանությունների։ Իհարկե, եթե իշխանությունը թույլ է տալիս սխալ քայլեր, իհարկե, ոստիկանությունը, չեմ կարծում, որ ոստիկանությունը հրավիրելով կամ բերման ենթարկելով կփորձեն մտահոգ քաղաքացիներին ինչ-որ ճնշում գործադրել ոստիկանության միջոցով և արգելել իրենց մտահոգությունը բարձրաձայնել։ Այսօր երևակայում մնացել է միայն այդ սոցիալական հարթակը, մարդիկ իրենց մտահոգությունը, իրենց մտավախությունը արտահայտում են այդ միջոցով առայժմ, հետո ցույց կտա, թե ինչ քաղաքական գործընթացներ տեղի կունենան, դա արդեն ես էլ որպես ակտիվ մտահոգ քաղաքացի կմասնակցեմ քաղաքական գործընթացներին։